չեմ կարող դա չասել, հա։ Վազգենին եւ Նարեկին կդունեք։ Տանտերերին, այսպես ասած, այս։ Ինձ համար այն ոճը, այն բառապաշարը, որը նրանք օգտագործում են, ինձ համար ընդունելի չէ։ Բայց դա տվյալ դեպքում, եւ տվյալ դեպքում նաեւ կարեւոր չէ, թե ինչ են նրանք ասել առավոտի եւ իմ մասին, բացարձակապես կարեւոր չի։ Մենք պետք է լինենք հալածվողների, ճնշվողների, հետապնդվողների կողքին բոլոր դեպքերում, ինչպես եւ եղել ենք։ Ինչպես եւ եղել ենք, երբ որ Փաշինյանն էր նստած 2008 թվականին։ Դուք վստահ եմ աջակցել եք։ Մենք, ես, Սաթիկ Սեյրանյանը նույն, Մեսրոպ Մովսիսյանը գնացել էինք Հայկական ժամանակ խմբագրություն այնտեղ պաշտպանելու Փաշինյանին։ Դրանից առաջ նույնպես եղել են դեպքեր, երբ նույն լրագրողին եւ նույն հեղինակին մենք պաշտպանել ենք։ Անկախ դες հումոր անեմ, ասեմ հեղափոխական դատարանը դա հաշվի կառնի, բայց դեպի լավ թե դեպի վատ։ Չեմ կարող ասել դատարանի կորոշի։ Ես այլ հարց ունեմ, օրինակ Արմինե Նոհանյան պատմում էր, էլի բոլորս գիտենք արդեն, հա, այդ դրվագները ինչպես էին աջակցել Նիկոլ Փաշինյանին, երբ որ ընդհատակում էր եւ այլն, եւ հիմա այդ բացարձակ անշնորհակալ եւ բան վերաբերմունքը իր անձի հանդեպ, հա, Փաշինյանի իշխանության կողմից, էլի մարդուն շատ հստակ բնորոշում է տալիս, էլի մարդ, որը էմպաթիա չունի, շնորհակալ լինելու ունակություն չունի։ Մենք մեզ իր շնորհակալությունը պետք չի։ Ես հասկանում եմ, որ իր շնորհակալության համար չեք դուք այդ ամեն ինչ արել, ձեր ներքին սկզբունք, որ այդպիսի բաներ անել։ Ես հասկանում եմ, որ դա ձեր սկզբունքների համար եք արել, բայց դա էլ մարդուն բնութագրում է, էլի, ինչպես է ինքը իրան դրսևորում հետագայում այն մարդկանց հանդեպ, որոնք փորձել են իրեն պաշտպանել եւ փորձել են իր կողքին լինել, ձայն բարձրացնել։ Եկեք հիմա մի բան մոդելավորենք, թող տղաները չնեղանան, որ դուրս գան, հա։ Իրանք բայց մի բանից կնեղանան, որովհետեւ հիմա ժամը 12-ն է, Վազգեն Սաղաթելյանի ծնունդն է, ու եթե հիմա չշնորհավորենք ու նոր չանցնենք մոդելավորմանը, բայց եկեք դուք արեք, որովհետեւ ես չեմ կարծում Վազգենը իր կյանքում երբևէ մտածելու էր, որ իրան կարողան առաջինը շնորհավորի Արամ Աբրահամյանը։ Սիրելի Վազգեն, ես քեզ երբեք չեմ տեսել, երբեք քո հետ չեմ շփվել, բայց ես քո կողքին եմ, որովհետև դու հետապնդվում ես անիրավի, դու հետապնդվում ես անարդար ձևով, եւ ես վստահ եմ, որ շուտով դու դուրս կգաս եւ կշարունակես քո աշխատանքը։ Մեր բոլորիս աշխատանքը։